Canın çöğünde abi. Bağır ustam ya. Bağır ustam. Bağır ustam. Ya bir var ya. Bir var ya. Bir var ya. Bağım inersen üstte. Ya narek. Ya narek inan üstte. Narek ilk oraya. Çöverke nasıl? Bağım inersen. Bağım inersen. Ye sana çarpım hem ses. Ye sana çarpım hem ses. Orayı çok sıramlamaz kartı. Ձեր բոլոր հնարավորությունները օգտագործ։ Իսկ ո՞ւմ արի եք։ Բայց, բայց։ Խփում են իրար։ Ես ներս եմ հրավիրում անվտանգության աշխատակիցներին։ Խնդրում եմ, խնդրում եմ կարգ ու կանոն հաստատել դահլիճում։ Մենք աշխատում ենք այստեղից չեն կարող դուրս գալ։ Մենք աշխատում ենք, կներես, ես քեզ շատ հարգում եմ, ماشին կարող։ Մի խնդրեք, մենք աշխատանք ենք անում։ Որոշումը դեռ չկա, ասեմ ժողովին։ Չկա, բեր, բեր։ Իրոբե, հիմա դուք մեծ ծառայություն եք կանում, դա հրաշալի է։ Ասելա սեպտեմբերից, ես եմ խոսել Ալեն Սիմոնյանի, բեր դուրս գա։ Մեր ծառայությունը դա չկա, հիմա մենք աշխատում ենք։ Ժողովուրդ ջան, բերեք որոշումը դուրս գամ ասում է։ Որոշումը բերեք դուրս գամ։ Սպասելի։ Չկա որոշում, ես Ալեն Սիմոնյանի հետ եմ խոսած։ Ես իրայի ջան, հավը, մի բան ասեմ, ես ասել եմ սեպտեմբերին։ Բերեք դուրս գամ։ Սա հանրապետությունն է, ես պատկան ներում արա, լրագրողի նկարը ստի չի կապվում։ Ժողովուրդ ջան, այսինքն մեր ծառայությունը չի կարելի նկարել։ Ուրի եթերով պարլամենտի եթերով չի կարելի։ Ես հանրապետությունը կադրերս նայի։ Հարգելի հայրենակիցներ, իմ պարտքն եմ համարում ձեզ տեղեկացնել, որ Հայաստանում է հայտնվել թուրքական դիվերսանտ։ Ավելի կոնկրետ նա Երևանում է, իսկ ավելի ստույգ ազգային ժողովի շենքում։ Հեղափոխության գլխավոր ձեռքբերումներից մեկը հայտարարած փաստը համաձայն որի ազգային ժողովի դռները բաց են ժողովրդի առաջ, իրականում մենք տեսանք, որ այդպես չէ, ազգային ժողովի դռները զոդվեցին ժողովրդի առաջ, բայց օրերս ազգային ժողովի դռները լայն բացվել են թուրքական պրոպագանդայի ակտիվ լոբիստ և ներկայացուցիչ Ժիրայր Լիպարիտյանի առաջ։ Ժիրայր Լիպարիտյանին ազգային ժողովի իշխող խմբակցությունում ընդունելը, դա շատ վատ մեսիջ է առայն, որ Հայաստանի համար ընդունելի են թուրքական նախապայմանները, որովհետև Ժիրայր Լիպարիտյանը բաց տեքստով հայտարել է, որ թուրքական բոլոր նախապայմանները, այն է Արցախ-Ադրբեջանի մաս ճանաչել, հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը պետականորեն չհետապնդել, Սյունիքի միջանցքը Ադրբեջանին տրամադրել, պետք է անպայման ահա այս նախապայմանները բավարարի հայկական կողմը, այդ մարդը սև թուղթ է բերել Հայաստանի համար և Հայաստանը ուզում է վերածել սպիտակ թղթի, նա իր գործն է անում, նա թուրքական դիվերսանտ է, բայց ինչ գործ ունի նա ազգային ժողովում, կարող ենք այստեղից ողջամիտ կասկած հայտնել առայն, որ այդ նախապայմանները փաստացի ընդունելի են իշխող մեծամասնության և անձամբ դրա ղեկավարի կողմից։ Սա անընդունելի։ Ելույթս ավելի շատ կանդրադառնա մի շարք ելույթների, որոնք հնչել են այսօրերի ընթացքում, բայց սկսեմ խնդրու առարկայից։ Պարոն Մանուկյան, դուք ձեր ելույթի ընթացքում բազմիցս խոսեցիք եթերը արձակվող կոնտենտի ողանդակության որակի մասին, վստահ եմ, որ բոլորս այդ կարծիքը կիսում ենք, բնավ չեմ համարձակվի անգամ որևէ քննարկում վարել ձեր արվեստի վերաբերյալ, և շատ շնորհակալ եմ, որ Կոմիտասի երկարվեստ անլայնացվում է, բայց եկեք անկեղծ լինենք, Պարոն Մանուկյան,
Ցավոք սրտի բոլորս գիտակցում ենք, որ հատուկ նշել եմ իմ համար, որ հապավումով հանգարց չասեմ, քաղաքացիական ակտիվ քայլ նախագծի շրջանակներում իրականացրած ձեր պերֆորմանսները ցավոք շատ ավելի շատ դիտումներ ունեն, քան ձեր բուն արվեստը։ Դա գուցե բոլորիս ողբերգություն, բայց երբ խոսում ենք որակից ու կոնտենտի որակից, եկեք բոլորս հիշենք, թե երբևէ ինչ ենք ստեղծել։ Նորից եմ ասում, ասածս բացառապես վերաբերվում է քաղաքացիական ակտիվ քայլ պրոյեկտի շրջանակներում ձեր գեներացրած կոնտենտի հետ։ Հիմնջալոց ասեմ նաև, որ խորհուրդս է ձեզ պարոն Մանուկյան, հրահի անդամի պաշտոնում երկար ժամանակ պաշտոնավարելու պլաններ չունենաք, որովհետև այսօր մեր գործընկերներից մեկը ասեց, որ մշակույթը ձեր մեջ է, իսկ իշխող խմբակցությունը ավանդույթ ունի, բոլոր են մարդիկ, ում այդ բնորոշումն են տալիս, հետագայում հայտնվում են դեսպանի պաշտոնում, դե խիստ մասնագիտական է։ Պատգամավոր Հակոբյանը խոսեց սիտկոմներից մեկի որակի կամ արվեստի տեսանկյունից, արժեքայնության տեսանկյունից, ես դրա մասին վերլուծություն այս ամբիոնից իհարկե չեմ անի, բայց կմեջ բերեմ նույնի միջայլոց, եթե չեմ սխալում, հեռուստաալիքով հերարձակվող մի սիտկոմ, Կարգին սերիալը, գիտեք որն էր տարբերությունը, դուք փորձում էիք մեղադրել ինչ-որ անձանց, որ եթեր են հերարձակել դա, եկեք ես էլ ձեր քաղաքական ուժին մեղադրեմ այդ դա ստեղծողներին քաղաքապետ դարձնելու համար։ Կարծում եմ վնասը երկրին և քաղաքին անհամեմատելի։ Մեր գործընկերներից Տիկին Հակոբյանը, եթե չեմ սխալվում, խոսեց Հայաստան խմբակցության ներկայացրած, իմիջալոց պատի ունեմ խմբակցությունը միանալու է նաև այդ առաջարկին, թեկնածուի վերաբերյալ, պարոն Հակոբյանի վերաբերյալ, որպես հրահանդամի թեկնածու։ Փորձում էր մեջ բերել դիպվածներ պարոն Հակոբյանի կյանքից, հարգելիներս, ոչինչ, որ դուք ձեր իշխանության օրոք, ձեր ընտրած ազգային ժողովի նախագահը, որպես իր խորհրդական կամ օգնական, չեմ հիշում արդեն, նշանակել էր մի մարդու, ով մասնակցել էր ավազակային հարձակման հայելի ակումբի վրա։ Խոսքը գնում է հեղափոխության պահապաններ խմբավորման անդամներից մեկի մասին, արդեն հեռացրել եք պաշտոնից, բայց դուք եք, չէ, նշանակել, կամ ձեր կողմից ընտրվել է ազգային ժողովի փոխխոսնակ մի մարդ, պարոն Աշակյանի մասին եմ խոսում, ով բռունցքներով հարձակվել է լրագրողի վրա։ Այնպես որ շատ էիք երես պաշտությունից խոսում օրերի ընթացքում, կարծես դա